4-5 հոգին որ կան, ես համարում եմ, որ նրանք տղային ու ասելիք ունեն, որ տեսակներով ծախվող չեն, խնդրում եմ միացեք իրար։ Գիտեմ, ընդ 9 թեկնածուներ են, արդեն մի 5-6-ը, 4-ը արդեն գիտես ովքեր են, կամ ինչ է նշանակում, դուք ով եք, որ գյումրեցուն առանց հարցնելու մերն ու ձերն եք անում, մեր Սարիկը, ձեր Լևոնը, լուրջ, դու գյումրեցին հարցնել ես, դու մերն ես, թե մերը չես։ Ձերը ո՞րն է, ձերի մեջ ձեր Լևոնը, դու ինձ հարցնել ես, դու ոնց կարաս իմը լինես, ձեր Լևոն, այդ սիրուն, սիմպատիչնի սորոսական Լևոնը, այդ տղեն, ձեր Լևոնը, դու ոնց կարաս մերը լինես։ Դուք ձեր տեսակը ծախվող է, դուք չեք կարա։ Հիմա ովքեր որ միանան ՔՊ-ին, իմ համար դավաճաններ են։ Ու ես գիտեմ, արդեն այդ Վերբովսկին հենց նենց առաջ է, 9 հոգին հենց նենց բերաշի, որ ձեն փախցնեն։ Գյումրեցիք չթողեք, գյումրեցիք չթողեք, դա իմ խնդրանքն է, լուրջ եմ ասում, այս հնարավորությունը պետք չի մեր ձեռից բաց թողնել։ Ես կարծում եմ, արդեն մի շատ դաժան էջ թերթել ենք մեր կյանքից։ Մենք արդեն կորցրել ենք Արցախը ու սրանց պատճառով։ Եթե ՔՊ-ն ընտրվեց Գյումրիում, մենք թերթելու ենք մեր հաջորդ էջը։ Խնդրում եմ, չթողնեք։ Ես կուզենամ, որ մեր մյուս հպարտ վաղվա օրը սկսվի Գյումրիից, Գյումրուց։ Խոսքով տղեկ, ովքեր որ եկել են Գյումրում, տեր կանգնեք։ Տեր կանգնել ու միանալ։ Այս ամբիցիաները թողեք արդեն, դրա ժամանակ անցավ։ Որորը մենք որոշեցինք իրար հետ միասին մի բան ուզել, դա լինելու է։ Դիմում եմ Գյումրու նոր սերնդին, նոր երիտասարդներին, երեխեքին, խնդրում եմ չծախվեք։ Ես ուզում եմ նաև դիմեմ մեր շատ սիրելի Սարիկին, որը ՔՊ-ի թեկնածուն է։ Սարիկ, դու թասիբով գյումրեցի էիր, քաղաքի համար ահագին բան էր արի, Գյումրին քեզ սիրում էր։ Լուրջ, դու 30 արծաթով ծախվեցիր, այդ 30 արծաթը քո համար այդքան թանկ էր։ Ես ձեզ չեմ ճանաչում, ուղղակի ձեզ հիմա դիմում եմ, ես քո մասին վատ բան չեմ ուզում ասեմ, պրոստը իմ համար ամենացավալին է, որ ծախվել եք։ Ախր գիտեմ, որ ՔՊ-ն չի անցնելու, վաղը մյուս օր Գյումրիում ոնց ես քայլելու։